Սիրիայում Թուրքիայի կողմից հնարավոր ռազմական գործողության նախաշեմին Ռուսաստանը դուրս է բերում իր զորքերը Սիրիայի որոշ շրջաններից։ Այդ մասին հայտնում են թուրքական լրատվամիջոցները։ Ըստ տեղեկությունների Սիրիայի ընդդիմադիր ուժերը թուրքական բանակի հետ միասին պատրաստում են գործողություններ իրականացնել Սիրիայի քուրդ զինյալների դեմ Քոբանիում, որը այժմ քրդերի վերահսկողության տակ է։ Նշվում է, որ ռուսական բանակի հեռացած տարածքներում տեղակայվելու են շիական Հեզբոլլահ կազմակերպության զինյալները։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահ Էրդողանը հայտարարել էր. Առաջիկայում մենք կսկսենք նոր քայլեր ձեռնարկել մեր հարավային սահմանների երկայնքով 30 կիլոմետր խորությամբ կիսատ մնացած հատվածներում անվտանգության գոտիներ ստեղծելու համար։ Մեր գործողության համար առաջնահերթ են լինելու այն տարածքները, որոնք հաճախակի իրականացվող հարձակումների և ոտնձգությունների թիրախ են դառնում։ Մայիսի 24-ին քրդական ուժերը հերթական հեղափոխական օպերացիան են իրականացրել։ Հայտնաբերվել է 12 սպանված թուրք զավթիչի դի։ Առևանգվել է խոշոր չափերի զին տեխնիկա։ Այս մասին հայտնում են Իրաքի Քուրդիստանի ԱԱՑ մամուլի կենտրոնից։ Մեկ օր առաջ էլ քուրդ զինյալների իրականացրած հարձակման հետևանքով սպանվել էր 3 թուրք զինվոր։ Մակում խիստ քննադատել են Էրդողանի հայտարարությունը։ Սիրիային պետք է քաղաքական լուծում, այլ ոչ թե նոր ռազմական գործողություն։ Մենք հանդես են գալիս Սիրիայի տարածքային ամբողջականության պահպանման դիրքից։ Սիրիան կարիք չունի նոր ռազմական գործողությունների։ Սիրիան կարիք ունի հումանիտար հարցերում մեր բոլորի օգնությանը, ասել է ՄԱԿ-ի ներկայացուցիչներից մեկը, մեկնաբանելով Էրդողանի երեկվա հայտարարությունը։ Չնայած կորոնավիրուսի համաճարակին, Թուրքիան անցյալ տարի ընդունել է 4.7 միլիոն ռուս զբոսաշրջիկ։ Այս մասին պնդում են թուրքերը։ Մինչդեռ Գերմանիայում քննադատել են Թուրքիայի տուրիստական քաղաքականությունը, նշելով, որ Թուրքիան չի մասնակցում ռուս-ուկրաինական ճգնաժամի շրջանակներում Մոսկվայի դեմ արևմուտքի պաշտամիջոցներին և վարում է խորամանկ քաղաքականություն։ Նշվում է, որ Թուրքիան նպատակ ունի հյուրընկալել ռուսաստանցի բազմաթիվ զբոսաշրջիկների, նրանց համար ստեղծելով հարմարավետ պայմաններ։ Սահմանազատման գործընթացը պետք է տեղի ունենա, դա քննարկման թեմա չէ, բայց որ դա տեղի է ունենում Հայաստանի համար շատ վատ ժամանակաշրջանում, նույնպես ակնհայտ է, քանի որ Հայաստանը չի կարող հանդես գալ որպես թելադրող կողմ։ Հետևաբար ռիսկերն այս գործընթացում բավականին շատ են, նման տեսակետ է հայտնում քարտեզագետ Արտակ Փիլոյանը։ Խոսքն առաջին հերթին վերաբերում է անկլավներին։ Դրանք ժամանակին այնպես էին տեղաբաշխված, որ լինեին ռազմավարական նշանակություն ունեցող ճանապարհների վրա, որպեսի երկրները կախված լինեին միմյանցից։ Անկլավների պարագայում բացվում են շատ հարցեր։ Նախ, զուտ ենթակառուցվածքային տեսանկյունից խնդիր է առաջանում Հայաստանի հարավային հատվածում։ Բացի դրանից, իհայտ են գալիս նաև իրավական խնդիրներ, որոնց լուծումն այս պահին նույնիսկ հանձնաժողովները չեն պատկերացնում, ասում է քարտեզագետը։ Փիլոյանի կարծիքով ամենաբարձր մակարդակով կան որոշակի պայմանավորվածություններ, սակայն Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարները մանրամասներ դեռ չեն ներկայացնում մասնագետներին, ուստի կարող են առաջանալ բազմաթիվ հարցեր, որոնք ուղղակի չեն լուծվում։ Քարտեզագետը խորհուրդ է տալիս խնդիրներին չմոտենալ տարածքներ զիջել չզիջելու տեսանկյունից, որովհետև թշնամաբար տրամադրված երկրների միջև սահմանազատման աշխատանքները միշտ կարող են ինչ-որ տեղ կանգ առնել, սակայն ճիշտ դիվանագիտության դեպքում հնարավոր է հասնել նպաստավոր արդյունքի, գործընթացից քաղելով առավելագույնը, թեև փոխզիջումներն ու տարածքների փոխանակումները ըստ նրա բացառված չեն։ Բրյուսելում Փաշինյան Ալիև Շարլ Միշել հայտարարությունից հետո Եվրոպական խորհրդի նախագահի հայտարարությունում չկար Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերաբերյալ նշում։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սոնա Ղազարյանը անդրադառնալով խնդրին նշում է. Հայաստանի համար երկու շատ կարևոր արձանագրում կա։ Ես կարող եմ ենթադրել, որ մեկը վերաբերում է միջանցքի հարցի փակմանը, ինչի մեջ ես ավելի քան վստահ եմ։ Խոսքը գնում է տարբեր ճանապարհների մասին, որոնք ունենալու են նույն տրամաբանությունը, ինչը մեզ համար օրակարգային հարց էր։ Այսինքն, միջանցքային տրամաբանությունը մերժված է այստեղ, և խոսքը գնալու է ճանապարհների մասին, որի մասով համաձայնեցվելու են Թուրքիայի անվտանգության հարցերը, որոնք կարգավորվելու են։
Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը նշել է, որ խոսքը գնում է ապաշրջափակման մասին եւ մեր պնդումը, որ միջանցք չի լինելու, վերահաստատվեց Շարլ Միշելի հայտարարությամբ։ Եվ երկրորդ, Երևանի համար Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման ձևաչափը ըստ Սոնա Ղազարյանի ԵԱՀԿ Մինսկի խումբն է մնում, իսկ Բրյուսելի հանդիպումից հետո Էրդողանի հետ հեռախոսազրույցում Ալիևի կողմից միջանցք բառի օգտագործումը պատգամավորը որակում է իբրև Ադրբեջանի ներքին լսարանին ուղված հայտարարություն։ Իրավունքներն ու անվտանգության հարցը եղել են Լեռնային Ղարաբաղի հակամարտության սկզբնավորման հիմնական խնդիրներից մեկը, եւ առանց այս թեմային անդրադառնալու չեն կարող հասնել համապարփակ կայուն լուծման։ Այս մտքի հեղինակը հարավային Կովկասի հարցերով Եվրամիության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարն է, որը արտահայտել է Բրյուսելում Շարլ Միշելի հայտնի հայտարարության առնչությամբ Ղարաբաղի էթնիկ հայերի իրավունքների եւ անվտանգության մասին։ Այո, զուտ ձևակերպումների առումով այդ հայտարարությունը այն չէ, ինչ պատկերացնում եւ նպատակադրում ենք մենք, հայերս, սակայն քաղաքականությունն էլ լոկային չէ, ինչ ասվում է կամ ինչպես ասվում է զուտ տվյալ պահին։ Քաղաքականությունը գործընթաց է, որի գնահատումը պահանջում է իրադրության ավելի լայն եւ խորքային չափում։ Ահա այդ իմաստով 44-օրյա պատերազմի եւ դրա հետևանքով ստեղծված նոր իրավիճակի պայմաններում, Ուկրաինայում ընթացող պատերազմի պայմաններում, Արցախի ինքնորոշման իրավունքի եւ կարգավիճակի հարցի օրակարգայնացմանը տանող ճանապարհի կառուցումը պահանջում է բավականին ճկուն աշխատանք։ Այդ տեսանկյունից Եվրախորհրդի նախագահի հայտարարությունը կարգավիճակի հարց նորակարգում պահելու շրջանցիկ ճանապարհն է, երբ ուղիղը փակ է մի շարք օբյեկտիվ պատճառներով եւ գործնականում փակ է եղել նաեւ կարգավորման գործընթաց ասվածի գրեթե ամբողջ ընթացքում։ Խոսքը մասնավորապես Ադրբեջանի կազմից դուրս կարգավիճակի մասին է, թե ինչ է ուզում Եվրամիությունը, սա հարցի մի կողմն է։ Անկասկած է, որ Եվրամիության նպատակները բոլորովին այլ են եւ տեղավորվում են եվրոպական ռազմավարության շրջանակում, որում ամենևին չկա Արցախի անկախ կարգավիճակի նպատակադրում։ Այստեղ պատրանքներ պետք չեն։ Ամբողջ հարցն այն է, որ եվրոպական ռազմավարությունը միևնույն ժամանակ կարևոր է դիտում կարգավիճակի հարցը օրակարգում պահելը, ինչը ներկայումս բխում է հայկական ռազմավարության շահից, ու թեև ավելի երկարաժամկետ առումով չկա կայուն համադրության համոզիչ հիմք, տակտիկական տեսանկյունից Եվրամիության մոտեցումը համահունչ է այն բանաձևին, որով փորձում է առաջ շարժվել Հայաստանը, օրակարգ բերել Արցախի հայության իրավունքների եւ անվտանգության հարցը, ու այդ տրամաբանությամբ իրադրությունն ու դիրքորոշումները բերել կարգավիճակի հրամայականին, որպես իրավունքների եւ անվտանգության հարցերի իրացման ու սպասարկման այլընտրանք, մեթոդաբանություն եւ գործիք, մեթոդաբանություն, որը կտրուկ մերժելը դյուրին չէ նաեւ Ադրբեջանի համար,